Ողջույն եթերում բուժին ֆոնը լավագույն բժշկական տեղեկատվական հաղորդումը լավագույն բժիշկներով եւ իհարկե լավագույն բժշկական խորհուրդներով։ Ես բժիշկ Վահե Տերմինասյանն եմ եւ մոտակա 45 րոպեն մենք կներկայացնենք ձեր առողջության վերաբերող մի քանի խնդիրներ։ Առաջինը դա օրթոդոնտիան է։ Մենք խոսելու ենք այն խնդիրների մասին, որը պետք է շտկել հենց մանկական տարիքում, կամ գուցե դուք կարծում եք, որ մանկական տարիքում պետք չի, կարելի է սպասել երեխան մեծանա, հետո նոր դիմել։ Այս հարցերի պատասխանը մենք ստանանք քննարկելով այսօր մեր մասնագետի հետ։ Այնուհետև էլի մանկական թեմաներ, այլ սուր իրավիճակներ, որոնց պարագայում անհրաժեշտ է դիմել մանկաբույժի։ Այնուհետև գեղեցկության գաղտնիքներ Արգինե Դավթյանի հետ, սպորտային մարզումներ մեր գործընկեր Ռիբոք սպորտային ակումբում, վերջում իհարկե չենք մոռանում նաև հետևել Բերանի Խորոչի անվտանգությունը Սոնատա ստոմատոլոգիական կլինիկայում։ Այս ամենը մոտակա 45 րոպեների ընթացքում հիշեցնեմ, որ մեր գործընկերներն են Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնը, որտեղ աշխատում եմ ես, իմ կոլեգաները, որտեղ մենք ունենք աշխարհի լավագույն սարքավորումները ձեր առողջությունը պահպանելու եւ վերականգնելու համար։ Մեր գործընկերն է iMass, միակ ռոբոտացված տարածաշրջանային կենտրոնը, որտեղ հաշված ժամերի ընթացքում կվերականգնեն ձեր մազերը, եթե դրանք կորել են բնական կամ արհեստական ինչ-որ պատճառներից ելնելով, եւ իհարկե մեր գործընկերն է BonPharm ընկերությունը, իր non-stress միջոցով, որը կհանգստացնի ձեր նյարդային համակարգը, որը ձեր բերելու համար կարող եք զանգալ նշված հեռախոսահամարով։ Եվ այսպես հարգելի հեռուստադիտ տողներ, հիշեցնեմ, որ մեր գլխավոր թեման այսօր մանկական օրթոդոնտիան է, մանկական տարիքը, փորձենք հասկանալ, երբ է պետք երեխային տանել բժշկի, եթե նկատել եք, որ ունի ինչ-որ խնդիր։ Եվ այսպես սկսենք տեսանյութից։ Օրթոդոնտիան ատամնաբուժության այն ուղղությունն է, որը զբաղվում է ծուրատամների ուղմամբ և ոչ ճիշտ կծվածքի շտկմամբ։ Բժիշկ օրթոդոնտերի պնդմամբ հաճախ ծնողները սխալվում են կարծելով, որ պետք է օրթոդոնտին դիմել այն ժամանակ, երբ երեխայի մոտ բոլոր հիմնական ատամներն առկա են։ Նրանց խորհուրդով առաջին այցը պետք է լինի կաթնատամների դուրս գալու ժամանակ։ Օրթոդոնտի հսկողության տակ և համապատասխան խորհուրդներով ատամների փոխելը և հետագա ընթացքը կանցնեն հանգիստ և առանց լուրջ պաթոլոգիաների, իսկ կծվածքի խնդրի առկայության դեպքում վաղ տարիքում ավելի հեշտ է այն շտկել։ Բացի դա, վաղ տարիքում կարելի է հասկանալ երեխան հետագայում ինչ խնդիրներ կարող է ունենալ։ Եթե ունի լուրջ ժառանգական խնդիր ծնոտի չափերի հետ կապված, որը հետագայում ավելի բարդ կլինի ուղղելը, ապա բուժումը պետք է սկսել հենց այդ տարիքից։ Եվ այսպես հարգելի հեռուստատողներ, իմ այսօրվա առաջին հյուրը Սոնատո ստոմատոլոգիական կլինիկայի ղեկավար բժշկական գիտությունների դոկտոր Արթուր Փափազյանն է, ողջույն բժիշկ Փափազյան։ Մենք այսօր խոսում ենք մանկական տարիքից, ընդհանրապես փորձենք հասկանալ մանկականը որն է, որովհետև մեկ ամսական երեխան էլ է երեխա, ծնողի համար 40 տարեկանը նույնպես շատ հաճախ լինում է զանգարում, ինձ մեն կոնկրետին պարագայում աղջիկաս պիտի բերեմ երեխայի մոտ, ցենց երեխայի մոտ, այնպես ասում ես երեխան քան տարեկան, ասում 40, ու դե հիմա իր երեխանը 40 տարեկան է։ Հիմա փորձենք իրական մանկական տարիքը եւ օրթոդոնտիկ մանկական տարիքը փորձենք նախանշել։ Մենք հաղորդում անվանեցինք օրթոդոնտիա վաղ մանկական հասակում։ Հավատացնում եմ ձեզ, ամբողջ զարգացած օրթոդոնտիկ աշխարհում սա համարվում է ամենահակասական թեման։ Շատ օրթոդոնտների կողմից պարզապես բացակայում է ցանկություն լսել։ Շատ օրթոդոնտներ երկրպակում են այս մոտեցումներին։ Ես անձամբ ինքս համարում եմ կարևորագույն հարց օրթոդոնտիայում վաղ մանկական հասակում զբաղվել բուժումով եւ այսինքն դու կողմնակից ես, որ շուտ սկսել։ Ես կապացուցեմ, որ պետք է շուտ սկսել եւ մենք ձեր օգնությամբ բազմից անգամ ենք առիթ ունեցել ապացույցներ ներկայացնելու, որ որքան խնդիրները ուշացվում են լուծումների տեսանկյունից, այդքան այդ խնդիրները բարթանում են, այնքան համալրվում են տարբեր տիպի հավելյալ խնդիրներով, ֆունկցիոնալ, խոսակցական, կլմանախտ, հոդի խնդիր եւ այլն, եւ այլն, եւ այդ ամենը բերում է նրան, որ օրթոդոնտը ցավով նշում է ծնողին, որ ափսոս, դուք չեք դիմել շատ ավելի վաղ հասակում։ Ամենա վատ այդ դեպքում, երբ որ լսում ես պատասխան, երբ որ ես դիմել էի, ասեցին, շուտ է, սպասեք, ներողություն, ամենատարածված անգրագետ պատասխանը, սպասեք, թող սաղատամները փոխվեն, նոր գնանք։ Հարցնում ես, ձեզ խորհուրդ է տվել օրթոդոնտը, պատասխան, ոչ, պարզապես ստոմատոլոգը։ Այստեղից գալիս է ամբողջ շաքը։ Որպեսի փորձեմ կիսվել ձեր հետ իմ խնդիրներով, իսկ մանկական օրթոդոնտիայում
Իհարկե ես ունեմ բազմաթիվ խնդիրներ, որոնք պետք է լուծեմ որպես օրտոդոնտ։ Ներկայացված երկու դեպքը հասկանալի է, էսթետիկորեն հաճելի պատկերներ են, հասկանալի է, որ կարելի է գովալ կատարող բուժումը անցկացրած բժիշկին, բայց ասեմ, որ այս պատկերների միջև տարբերությունը մոտավորապես 7-8 տարի։ Վաո։ Այսինքն, սա մեկ պացիենտի կարտացեկա, այսպես անվանենք, ֆայլի մի փոքրիկ հատվածն եմ ձեզ ներկայացրել, որ այս պացիենտը այսքան փուլեր է անցել, այսքան հետազոտումներ, երբեմն ես ինձ համեմատում եմ որևէ դպրոցի դասարանի դասղեկ կամ ուսուցիչ, որը ավելի քիչ է շփվել այդ երեխաների հետ, քան օրտոդոնտը, որ 6 տարեկանից սկսում է բուժել, ավարտում է մոտավորապես 14 տարեկան։ Հիմա ես հասկանում եմ ձեր գոհեկաներին, որոնք ասում են, դե թողնեիք, թող ամեն ինչը վերջանար, հետո նոր կբուժեին։ Իրականում կգար 14 տարեկանում այն ժամանակ սկսեինք բուժել։ Սարսափելի աշխատատար աշխատանք է։ Ոչ միայն ֆիզիկապես, ոչ միայն գիտելիքների ներմուծման տեսակետից, այլ հոգեբանական տեսակետից։ Դու ցանոթանում ես այդ ընտանիքի նիստուկացին։ Ընդհանրեն 7 տարի այդ երեխայի բնավորության վրա ինքդ ես արդեն աշխատում, որովհետև բաներ կան, որոնք քո կարծիքով, եթե դու գտնում ես, որ հեղինակություն ես երեխայի համար պետք է ներմուծես բնականացնողի թույլտվությամբ, սկսում ես հայտնաբերել այդ ընտանիքում ինչ խնդիրներ կան, ծնողի վերաբերմունքը պացիենտ երեխային եւ այդ բուժման, արդյոք ծնողը ունի այդքան համառություն բերել այդ երեխային տարիներով, թե իսկապես երբեմն կան դեպքեր, որ կներեք պացիենտի կամ ծնողի հավեսը փախնում է, համառությունը պակասում է։ Ուրեմն ես ինչքան պետք է ուշադրի լինեմ, ինչքան պետք է ներփանակատ լինեմ, որ սկզբից մինչև վերջ ճիշտ անցկացնեմ բուժումը։ Իհարկե ավելի կարճ տարբերակն է, ասել սպասենք, թող 14-ը լրանա կամ 12-ը լրանա, տարի տարուկես ներողություն հեգնանքով եմ ասում, բրեկետները կտեղադրենք, կլուծենք, ինչեր պետք 7 տարի չարչարվել, բայց չէ որ ես ներփությունները ներկայացրեցի, մենք 12 տարեկանից եթե սկսենք, չենք ստանա այն, ինչ որ հարկավոր է կներեք դասագրքով ստանալ, այլ ինչ որ թերություններով եւ բացատրությունները կլինեն բազմաթիվ, բնությունը մեզ չօգնեց, չգիտեմ եւ այլն եւ այլն։ Եթե չեմ սխալվում, սա ես ինձ թույլ եմ տվել այս պատկերը բերել ստեղ, այն առումով որ այս այն դեպքն է, որ համառությունը չերիքեց։ Մենք ընդունել ենք պացիենտին ձախ կողմի նկարների վրա 6 տարեկան հասակում, հարկավոր էր փուլային անցնել երկարատև բուժում, պացիենտը, ես հասկանում եմ, դա բարդ է, 2-3 տարի անց կապը նույնիսկ կորչեց, համագործակցությունը պակասեց եւ վերջերս եմ նորից ընդունել բուժման նույն պատկերով, ավելի ծանր պատկերով։ Լավ չի։ Թույլ տվեք ներկայացնեմ պաստորեն արդեն ավելի նրբությունները վաղ մանկական հասակում օրտոդոնտիկ բուժման եւ փորձեմ լուսաբանել, որ խնդիրը այն չէ, թե ֆիքսել որևէ տարիք, այլ մենք անվանում ենք վաղ օրտոդոնտիկ բուժում այն առումով, որ հետևանքները չբուժելու հետո լինելու են սարսափելի։ Եթե այն դեպքերում, երբ որ ծնող 8 տարեկան երեխային բերում է կոնսուլտացիա եւ ինձ ակնհայտ է, որ եթե մենք խնդիրը բուժումը հետաձգենք, որևէ այստեղ բարդություն չի առաջանալու, մենք սիրով ենք դա անում, մենք առաջարկում ենք սպասել, բնական է հսկողության տակ, բայց դեպքերի զգալի մասը դա այն դեպքերն են, երբ որ այդ սպասողական վիճակը վնասելու է երեխային։ Ես ինձ միշտ մեղավոր եմ զգալու, եթե իմ անգործությամբ, այսինքն ծնողը ուշադիր է, ծնողը բերել է երեխային կոնսուլտացիայի, ծնողը ցանկանում է բուժել, նա գիտելիք չունի, հասկանա հիմի պետք է թե ոչ, իսկ բժիշկը ասում է, դե եկեք սպասենք, մինչև ատամները փոխվեն։ Եվ եթե այդ խնդիրները սկսում են զարգանալ, ես իսկապես ինձ մեղավոր պիտի զգամ։ Հիմի դիցուք այս դեպքը։ 7 տարեկան երեխա։ Մենք ունենք բաց կցված, մեզ քաչ ծանոթ, այսինքն վերին ծնոտի դեֆորմացում, բերանային շնչառության պարագայում, եթե նկատում եք, վերին ատամնաշարը կամարաձև, կողմնային հատվածներում սեղմված, եւ սլակով ցույց եմ տվել, որ ցավոք սրտի այս ամենը համալրվել է նրանով, որ
մեր մշտական ժանիքի ապագա տարածքը լիարժեք բացակայում։ Եվ մենք գրագետ ծնողի պարագայում սկսում ենք համագործակցել, իսկ ստեղ փառքով պատվով պետք է ասեմ, որ ծնողները մեզ շատ-շատ օգնեցին բուժումը ճիշտ անցկացնելու։ Նախապես ծնողին տեղեկացվում է, որ այդ բուժումը լինելու է երկարատև, այն լինելու է բաղկացած փուլերից, այսինքն կան խնդիրներ, որոնք հիմի հրատապ հարկավոր է լուծել, մյուս խնդիրներին անդրադառնալու ենք կոնկրետ հաջորդ փուլերում, եւ հիմի անվանենք այսպես, սա առաջի փուլը մենք անցանք եւ դուք տեսնում եք արդյունքում մենք էլ բաց կցված չունենք։ Տարբերությունը այս պատկերների միջև շուրջ տարի ու կես է։ Բավականին արագ կարողացել ենք էֆեկտ ստանալ։ Ես վերջերս կոնֆերանսի, որտեղ Միացյալ Նահանգներից զեկուցող ինձ հարազատ ձևով բացատրեց այս հատվածը, ասեց հարուստ միջավայրի համար հարուստ, եսի նկատի ունեմ այն միջավայր, այն հասարակություն, որտեղ պատրաստ են շարնակել բուժում, վճարումներ անել, այսինքն դեռ շարնակեն։ Սա կհամարվի անբավարար ավարտ, սա ավարտ չի, սա մի փուլ է, որ անցանք, շարնակություն պետք է լինի։ Հոլիվուդյան ժպիտի համար։ Այո, դուք հեսակ տեսնեք, որ մենք հետո չունենք գբացկցված, բայց միևնույնա ժանիքի խնդիրը մնաց։ Ինչպես ենք հասել այս փուլում արդյունքի, չէ՞ որ մեզ հարկավոր էր լայնացում, մեզ քաջ հայտնի այս հրաշք սարք, որ ես շատ-շատ եմ կիրառում եւ սիրում, որի օգնությամբ հիմիկ տեսնեք ցայտուն մենք ստանում ենք վերինատանաշարի լայնացում, բացկցված, մենք դրա մասին շատ ենք խոսել ձեր օգնությամբ, երբ մենք կարգավորելու ենք, պարտադիր պետք է կարգավորենք լեզվի ֆունկցիան, սարքերը բազմապիսի են, նրանց միավորում է այս էլեմենտը, որի շնորհիվ լեզուն էլ չի կարողան դիրքավորել երեխան վերին և ստորին ատամնաշարի միջև։ Ինչն է կարևոր անպայման, որ ես միշտ պարտավորված եմ զգում նկարագրել ծնողին, երբ որ մենք ընդունում ենք բուժման 7 տարեկան երեխային։ Ինչով է տարբեր 7 տարեկան երեխան 14-ից։ Նրանով, որ իր դիմացնոտային համակարգը դեռ շարունակում է զարգանալ, ծնոտ ոսկրերը աճում են, մենք անվանում ենք այսպես ասած աճող պացիենտ։ Այսինքն այդ տարիքից ես իզորեմ, ես հնարավորություն ունեմ որպես օրթոդոնտ կառավարել վերին և ստորին ծնոտների աճի ուղղությունը, եթե հարկավոր է վերտիկալ, ուրեմն վերտիկալ, եթե հարկավոր է հորիզոնական, մենք իզորու ենք դա անել։ Մենք չենք կարողանա դա անել այն չարաբաստիկ փուլում, երբ որ ատամները փոխվել են եւ 12 տարեկանում ես մի տարում պետք է արդեն աշխատեմ։ Ես էլ չեմ կարողանա ոսկրերը ուղղել։ Այո, մենք կարողանում ենք այդ վաղ մանկական հասակում կառավարել դեմքի բարձրությունը, փաստորեն մեր նկարագրված օրթոդոնտիկ դեպքում մենք ունենք վերտիկալ աճ, վերտիկալ բաղադրիչը շատ ակտիվ է, դրա համար մենք արգելափակ դեմքը ծկված ավելի այս ծնոտի հատվածը։ Եթե ես իրանք ունեն այդ դեմքը ուսումնասիրությունը ձեզ ներկայացնեմ, այո, կտեսնեք, որ դեմքը երկարացա։ Մենք իզորու ենք այսպես կոչված կատարել ստորին ծնոտի ռոտացիա, պտտել ստորին ծնոտը։ Երեխայի մոտ այսպես է աճում, մենք սարքերի շնորհիվ օգնում ենք ծնոտի պտույտ են կատարում հարթությունը փոխելով։ Շատ-շատ հետաքրքիր նյութ է, շատ բազմաթիվ գիտական աշխատանքներ են նվիրված, հարցը դեռ չի փակված, այն միևնույնա կատարելագործվում է, շատ տարածված, չափազանց տարածված է մեր կլինիկայում այս մոտեցումը, այս տարիքային փուլում, երբ այսպիսի խորամանկ խելոք սարքերի օգնությամբ հիմա կտեսնեք ինչպես եմ ես խթանում ստորին ծնոտի աճը, չէ՞ որ այն գտնում է հետին դիրքում, եւ մենք խթանում ենք աճը, ոչ թե ֆիզիկապես, մեխանիկորեն տեղաշարժում ենք, այլ ծնոտը աճի արձանագրում նման մոտեցումների շնորհիվ։ Շատ-շատ հետաքրքիր բնագավառը, ցավոք սրտի շատ օրթոդոնտների կողմից խուսափվող բարդ է, աշխատատար է, երեխայի հետ պետք է կոնտակտի մեջ լինենք, խնդրենք, ստիպենք երեխան կրի, եւ ամենատահաճ մասը, թույլ մասը այս բնագավառի այդ հատվածի, որ մեր բուժման արդյունքը, արդյունավետությունը խիստ կապված է երեխայի հետ կոոպերացիայից։ Երեխան կկրի, ուրեմն լավ, եթե ոչ, ֆիասկո։
մի քանի հարց ունեմ, էլի։ Առաջինը, այ ձեր փորձից ելնելով, որ տարիքից է ռեալ երեխային համոզել, որ երեխան, այ ձեր ասած, կոնտակտի գնա, կրի այդ սարքերը, իրականում դուք հսկայական փորձ ունեք, տարիքը, որից որ դուք այ ասում եք այս երեխայի հետ հնարավոր է աշխատել, տարիքը, որից ասում եք չէ, ժողովուրդ չեմ կարողաց երեխային փոքր է դեռ։ Հարցի պատասխանը շատ անհատական է։ Եթե ես ասեմ 3 տարեկան, շատ գոլեգաների մեջ կհամաձայնվեմ, որ 3 տարեկան երեխակա, որը դեռ ինքը որպես ինդիվիդում դեռ շատ շուտ է համագործակցել, դա չի նշանակում երեխան թեր հաս է, վատ է շփվում, բացարձակ այդ մարդու, այդ ինդիվիդումի առանձնահատկությունը, միգուցե իր այդ հնարավոր լինի 5 տարեկանից աշխատել, եւ ունենք հակառակ պատկեր, երբ որ ես աչքերից չի հավատում, որ 2-2.5 տարեկան երեխան ինձ ասում էր բարև բժիշկ, ձերքով բարևում էր, իմ թորնիկը նույն տարիքի է, դեռ այդպիսի քայլեր չի անում։ Ու 2 տարեկան երեխային դու կարողանում ես համոզել, որ ինքը ես այսօր պատիվ կունենամ ձեզ ներկայացնել մեր ռացիոնների ներողություն, այսպես ասենք, ռեկորդագրին, այսինքն իմ պրակտիկայում ռեկորդագիրը, որը 2 տարեկան էր, դա իհարկե բացառություն է։ Շատ հաճախ նույնիսկ 5 տարեկան երեխայի պարագայում ակնհայտ է ծնողը որքան է ձգտում ընդունվի բուժման երեխան, նա ուզում է օգնել, ես շատ նրբորեն նկարագրում եմ, որ այսպես ասենք false start անել չի կարելի, այսինքն որոշել սկսել, հետո պարզվի, որ այդ երեխայի դեպքում դա դեռ շուտ է, նա պատրաստ չի այդ բուժման դադարեցնել, սпасել մեծանա, երեխայի ենթագիտակցության մեջ մնում է այն վատ փորձը, որ ինքը ունեցել է։ Համար ես պետք է ավելի լավա չսխալվեմ, քան սխալվեմ։ Դարձյալ այս մանկական օրթոդոնտիկ հատվածին շատ բնորոշ կոնցեպցիաներ եմ փորձել այս ռոլիկով ներկայացնել, այստեղ խնդիրը սարքի գույնը կամ կառուցվածքը չի, որքան այն, թե ինչ ստրատեգիաներ են այստեղ լինում, ինչ խնդիրներ են։ Եթե նկատեք, ոչ մի ռոլիկում չտեսանք որևէ ատամի աչ կամ ատ ձախ պտտել, հետ առաջ անել, որտեղ շեշտը դրվում է ավելի շատ ոսկրային համակարգի վրա։ Մենք այստեղ տեղաշարժում ենք ստորին ծնոտը առաջ, մենք այստեղ ապահովում ենք վերին եւ ստորին ծնոտների ատամների աճը միմյանց նկատմամբ։ Խնդրեմ, տեսեք։ Ահա մեր հերոսը, այսպես անվանենք այս այսօրվա նկարագրվող դեպքից մեկը, երբ մենք 1 փուլ ավարտել ենք, հիմա անցնում ենք հաջորդ փուլին, որով հետև դարձյալ փորձել եմ նկարագրել, որ դարձյալ մեր ժանիքին, ժանիքի համար հատկացվող տարածքը բացակայ է, ոչ մի ծնող չի ընդունի արդյունք, ես ինքս չեմ ընդունի, եթե անվանենք ասեն, գիտեք ինչ, բաց կծվածքը փակվել է, ոչինչ, ժանիքը թող ծուր մնա, այդպես չի կարա լինի։ Առավել եւս, որ այնքան ներդաշնակ այս համակարգը, որ այդ ժանիքի ծուր լինել միևնակ բերի նոր խնդիրներ։ Եվ խնդրեմ, վերջերս արված դիագնոստիկ հատված, երբ որ արդեն ավարտական հատվածն է, աջ կողմը մենք տեսնում ենք արդեն ժանիքը դիրքավորված ատամնաշարում։ Ինչ խոսք, այդպիսի երեխաների նկատմամբ լցվում ես միայն եւ միայն հարգանքով, որովհետեւ 7 տարի համառորեն երեխան կատարել է ծնողի եւ բժիշկի ռեկոմենդացիաները, խնդրանքները եւ ինչու իսկապես պետք է խոնարհվել այդպիսի երեխաների առջեւ։ Ծնողներին միշտ բացատրվում է հետեւյալը. երկարատև բուժման պարագայում, որն է մեր կողմից, պետքիս որթե գրված է սկզբում, չհոգնեցնել թե պացիենտին, թե ծնողին։ Այսինքն, եթե լինեն հնարավորություններ բուժման ընթացքում ընդմիջումներ, պարտադիր պետք է ընդմիջումները կատարվեն։ Եթե հնարավոր է ժամերը պակասացնել սարք կրելու, որ իսկապես մոտիվացիան չնվազի կամ հետո նորից արթնանա։ Այսպիսի այս սենց ճախարակի օգնությամբ փորձում ենք հասցնել այս վիճակը։ Սկսեցինք վաղ մանկական հասակից, հասնում ենք գրեթե բոլոր դեպքերում տրամաբանական այս փուլին, երբ որ արդեն մեզ հայտնի 11-12 տարեկան հասակում կատարվում են վերջնական շտրիխերի շտկումներ, այսինքն այդքան մենք չունենք ֆունդամենտի այդ խնդիր ոսկրերի կառուցվածքի, անկյունների, չափերի, այլ ունենք որոշ ատամների դիրքերի եւ բնականաբար տրամաբանական ավարտն է գրեթե բոլոր դեպքերում, իմ ասած այն հարուստ հասարակարգի պարագայում հասնում ենք այս փուլին, երբ որ բրեկետ համակարգով վերջնական պատկերի ենք բերում։
Սա նույնպես շատ հաճախ կիրառվող պրակտիկա է մեր կլինիկայում։ Ինչումն է խնդիրը։ Խնդիրը նրանումն է, որ եթե տեսանք, մենք տեղադրել ենք բրեկետ համակարգ։ Շատ ծնողների մոտ տրամաբանական հարց է առաջանում։ Իսկ կարելի էր արդյոք 8 տարեկան երեխայի մոտ բրեկետներ տեղադրել, չէ՞ որ կաթնատամները դեռ պետք է փոխվեն, չէ՞ որ կաթնատամների վրա ուժ գործադրելը գրեթե բացառվում է, չի կարելի։ Այսինքն ինչպես պետք է բրեկետ համակարգով գործել։ Այո, շատ հաճախ եմ սիրում այսպիսի սարքեր կիրառել, եթե նկատենք, սարքը ընդամենը 4 արջևի ատամների վրա է ֆիքսված եւ 2 վերջին, դրանք բոլորը մեր մշտական ատամներն են եւ թույլ են տալի իրենց դիրքավորմամբ, թույլ են տալի գոնե կոնֆիգուրացիան արդեն ուրվագծել, այսինքն թույլ ուժերի շնորհիվ ես կարողանում եմ ատամնաշարը արդեն ձևավորել։ Հասկացա, մնացած ատամների վրա ծանրաբեռնվածություն չկա։ Եթե նկատեք, ազատ են նրանք, նույնիսկ փոխվում են, ծնողը հարթաճախ հարցնում է, շարժվում է, արդյոք ատամը շարժվում է կատնատամ, արդյոք դա խանգարելու է մեր բուժմանը, բացարձակապես ոչ, որովհետև դա նույնիսկ նախատեսված էր։ Մի շատ ավելի տհաճ իրավիճակ եմ փորձել ստեղ նկարագրել, երբ մենք ստիպված ենք վաղ մանկական հասակում, ենթադրենք 7-8 տարեկանից սկսած, պլանավորում ենք, որ ապագայում մենք պակասեցնելու ենք մշտական ատամները, այսինքն հեռացումները հասկանալի է, կատնատամային հատվածը խնդիր չի, բայց նորից եմ շեշտում, վերջում մշտականել ենք պակասացնելու, եւ այստեղ մենք դիմում ենք այսպես կոչված սերիական հեռացումների, այսինքն բազմաթիվ փուլային հեռացումների, հեռացնում ենք կատնատամ, ճանապարհ ենք տալի մշտականին, մշտականը հեռացնում ենք, արդյունքում մշտական չենք ունենալու։ Բայց ամեն ինչը լծվում է իր սահմաններով։ Բնականաբար, բայց խոստովանեմ, որ իմ ամենա չսիրված դեպքը։ Եվ ահա ես պատվով ուզում եմ ներկայացնել մեր ռեկորդսմենին, այս աղջիկին, 2 տարեկան, ում մոտ դուք տեսնում եք կծվածքի խախտում ձախ պատկերի վրա մեզյալ կծվածք, ստորին ծնոտի առաջային դիրքով, եւ այստեղ զրույցը ես շատ լավ հիշում եմ, մեր դա վաղուց էր տեղի ունեցել, երբ ես ծնողին բացատրեցի, որ ինձ որպես օրտոդոնտի հիմի է պետք սկսել, բայց հասկանալով, որ դիմացս մանուկ է, որը պետք է համագործակցի ինձ հետ, սարկ կրի, այդ երեխան բռնանալ իր կամքի վրա չի կարելի, ստիպել չի կարելի, ձևավորվում է հոգեբանություն եւ նրա վրա որևէ տրավմայի գործոն պետք է բացառել։ Ծնողների պատասխանը եղավ, որ բերեք չվախենանք սխալվելուց, բերեք սկսենք, եւ իրենց օգնությամբ, այո, մենք մոտ 4 ամիս հետո ստացանք այն պատկերը, որ դուք տեսնում եք։ Եթե չուղեինք, նախորդ մեր հաղորդումներից մեկի ժամանակ նկարագրվեց մի դեպք, երբ որ մենք վիրահատեցինք նման պացիենտին։ Դե ինչ, հարգելի հեռուստատիտողներ, ես կարծում եմ, որ այսօր Արթուր Փափազյանը կարողացավ համոզել ծնողներին առաջին հերթին, որ պետք է վաղ հասակից աշխատել օրթոդոնտի հետ, հաջորդ քայլը արդեն երեխաների պահ, կարծում եմ, որ բժիշկը եւ ծնողները պետք է աշխատեն միասին, որպեսզի այդ տեսակ ամենահասարակ բանը, որպեսզի խուսափենք վիրահատությունից եւ ժամանակին երեխան եւ դպրոց գնա արդեն նորմալ կծվածքով, նորմալ արտաքինով, ոչ ոք չհիշի, որ այսինչ երեխան կամ ինչա ժամանակին հիշում եք, ինչ դեֆեկտ ուներ, հետո գնաց, բուժվեց, պետք չի, ինչի ինչքան ավելի քիչ հոգեբանական ստրեսներ տանի երեխան, այնքան ավելի լավ։ Որոշում են ամեն դեպքում ծնողները, մեզնից հասնում է ինֆորմացիա տալ, տեղեկացնել եւ հուսալ, որ այն կլինի օգտակար ձեզ համար։ Հիշեցնեմ, իմ հյուրը սոնատոստոմատոլոգիական կլինիկայի ղեկավար Արթուր Փափազյանն էր։ Մնացեք մեզ հետ։ Շարունակում ենք հաղորդումը խորհուրդներ ծնողներին հատվածով։ Իմ հյուրը այսօր մանկական ռեանիմատոլոգիա եւ անեսթեզիոլոգիայի կլինիկական արդինատոր Մանյա Սարգսյանն է։ Ողջույն, Մանյա ջան։ Եվ այսօր մենք խոսում ենք ցնցումների մասին, փոքրիկների մոտ վախեցնող իրականում սենց իրավիճակ է, եթե երբևէ որևէ ծնող դա տեսել է իր երեխայի մոտ, ես կարծում եմ, որ երբեք չի մոռանա եւ ամբողջ կյանքում ինչ-ինչ արդները նստել կասի, ես որ հիշում եմ, իսկապես վախենալու։ Ինչ է իրենց ներկայացնում, նախ փորձենք հասկանալ, չէ՞, երեխան սկսում ցնցվել։ Ընդհանրապես ցնցումները իրենք շատ տարբեր պատճառներ ունեն, բայց այսպես մեխանիզմ այն է, որ ուղեղում ինչ որ պատճառով առաջանում է սխալ ազդակ, եւ այդ սխալ ազդակը դրսեւորվում է մարմնի վրա որպես ցնցում։
Ընդ որում ցնցումը կարող է դրսևորվել եւ որպես ուղակի այսպես հայացքի հառել մի կետին կամ աչքերը տարօրինակ ձևով թարթել փոքրիկ շարժումներով ինչ որ երևույթների դրսևորմամբ եւ նաեւ կարող է լինել այդպես արդեն բոլորի մոտ տպավորված ամբողջ մարմնով ձգվելը ցնցվելը այսինքն այդ բոլորը կարող են լինել ցնցման դրսևորումներ Կան ինչ-որ նախանշաններ, երբ որ դու կարող ես գլխի ընկնել, որ այս երեխայի մոտ ցնցումներ սկսելու են, թե դրանք ծեղի են ունենում շատ անսպասելի սովորաբար։ Եթե ինչ-որ նյարդաբանական հիվանդություններով երեխաներ են լինում, այսինքն կյանքում շատ հաճախ ցնցվում են, ինչ-որ նախանշաններ լինում են, որ կարելի է պատկերացնել, հա, այդ աուրա կոչվածը, բայց հաճախ երեխաները ուղղակի այսպես պատահաբար ցնցվում են։ Սովորաբար դա նաև ուղեկցվում է սուր շնչառական ինֆեկցիաների բարդությունների մեջ է նշվում որպես, եթե ինչ լինի։ Այստեղ եկեք խոսենք ինչերը կարող են դառնալ ցնցման պատճառ։ Տարբեր ինֆեկցիաները կարող են լինել, այսինքն մենինգիտները, էնցեֆալիտները, տարբեր դեղորայքով կամ այլ նյութերով թունավորումները կարող են դառնալ ցնցումների պատճառ։ Տրավմաները մեծ փոքր կարող են երեխաների համար դառնալ ցնցման պատճառ։ Տարբեր նյութափոխանակային խանգարումները կարող են բերել ցնցումների։ Ու իհարկե արդեն կան նաև որոշակի ժառանգական գենետիկ հիվանդություններ, որոնք նույնպես դրսևորվում են ցնցումներով։ Սկսվեց ցնցումներ, երեխան փոքր է, մի քանի ամսական, մի տարեկան, երկու տարեկան, ծնողը առաջին հերթին ինչ պիտի անի եւ ինչ չի կարելը։ Առաջինը շատ պետք է աշխատել, պանիկայի չի ենթարկվել։ Առաջին բանը, որ իրոք եթե պանիկան անջատել, կարելի է արդեն գլխով մտածել եւ օգնել երեխային ու առավել եւս չվնասել երեխային։ Իսկ հաճախ լինում է լրիվ հակառակը, ծնողները ենթարկվում են պանիկայի ու այդ պանիկայի մեջ իրենք այնպեսի բաներ են անում, որ նույնիսկ հետո չեն հիշում ինչ են արել։ Չեն ենթարկվում պանիկայի, երեխային ապահով տեղում պարկեցնում ենք, թեքում ենք իրեն կողքի վրա, որպեսզի եթե հանկարծ կլինեն ինչ որ փսման զանգվածներ, չգնան դրանք շնչուղիներ, հաճախ լինում է նաև արտահայտված թքահոսություն, որպեսզի դրանով երեխան չխեղդվի նորից։ Գլխի համար հարմար փափուկ տարածք ենք ստեղծում, երեխային ձեռք չենք տալիս, նրան չենք ձգում, նրան չենք քաշում, վրան ոչ մի բան չենք լցնում այդ ընթացքում եւ ամենաամենա երևի հաճախ հանդիպողը բերանը ոչինչ չենք մցնում, չենք փորձում լեզուն բռնել։ Չգիտեմ, ու հաճախ լինում է սկզբում մաման է դա փորձում անել, հետո դե լեզուն սղլիկ է չի ստացվում, գալիս է ավելի փորձառու տատի, պապի, ինչ որ գթալներով են փորձում, այդպեսի բան, այո, ընդհանրապես։ Եվ էլի կարևոր բան, փորձում ենք ֆիքսել, թե երբ սկսվեց ցնցումը, որովհետև ժամանակը կարևոր է հետագայում այդ տաքսիկան մշակել։ Շտապօգնություն զանգահարում ենք, թե երեխային դնում ենք մեքենան ու քշում ենք հիվանդանոց։ Եթե մինչև 5 րոպե է տևում, կարելի է ցնցումից հետո մեքենայով գնալ հիվանդանոց, եւ նշվում է, որ եթե առաջին ցնցումն է, անպայման պետք է դիմել բժշկի հասկանալու համար պատճառը եւ հետագա քայլերը։ Եթե 5 րոպեից ավելի է տևում, զանգահարում ենք շտապօգնություն, արդեն շտապօգնության միջոցով է երեխան տեղափոխվում։ Կապը պահում ենք, փորձում ենք հասկանալ, երբ կհասնեն, ինչ կանեն ոնց։ Եթե ցնցումները զուգակցվում են շնչառական կանգով, օրինակի համար, ինչ են կանում։ Տնային պայմաններում շատ բաներ հնարավոր չի անել, ուղղակի եթե իրոք ստացվի ինչ-որ բան անել, այդ կողքի շրջած դիրքում փորձել դունչը բերել առաջ երեխայի շնչուղիները ազատ լինելու համար, բայց տանը դժվար շատ բան կարողանանք անել։ Ավելի կարևորը երեխային չվնասել ու այդ կողքի դիրքը հիմնականում բավարար է լինում, որ երեխան ցնցման ընթացքում չվնասվի, որտեղ ցնցումը որպես այդպեսին ինքը երեխայի օրգանիզմին չի վնասում այդ պահին։ Այսինքն վնասման աղբյուրը պատճառն է ինչից, որ ցնցումն առաջացել է ու արդեն հետագա հետևանքներն են վնասում երեխային, օրինակ փսման զանգվածներով, ասպիրացիան կամ եթե օրինակ, չգիտեմ, մի ժամ ցնցվի, նոր այդ ժամանակ կոնկրետ ցնցումից ուղղակի կվնասվի։ Կարևորը չենք խառնվում իրար։ Կարևորը պահում ենք սառնասրտությունը, պահպանեք սառնասրտությունը։ Ես իհարկե այսպես բարդ է ասել, ցանկացած նոր երեխային, երբ տեսնում է այդ վիճակում, շատ բարդ է, բայց հիշեք ամենակարևորը, դուք պատասխանատու եք ձեր երեխանը, դուք մեծնեք, դուք առողջն եք այդ պահին, դուք պետք է չխառնվեք իրար։ Ամենակարևորը, օքեյ, զանգահարեք շտապօգնություն, դիմեք բժշկի, երեխային թեք օգքի վրա պարկեցնում եք, որպեսզի չխեղդվի երեխան եւ տարածքը ապահով, որ հանկարծ շարժումների ժամանակ լրացուցիչ վնաս չհասցնի։ Ամենակարևորը ինչ որ ուրիշ գործողություններ բացառապես չեն կանոն։ Պետք է
Այո, պետք է հիշել, որ ցնցումը ավարտին հասցնել, հնարավոր եթե դա ինքնուրույն չի ավարտվում, հնարավոր միայն դեղորայքով, այսինքն այլ ազդակները չեն վերածնում ցնցումները։ Ճանցնեք, ծածկեք, բացեք, շորերը հանեք, հագցնեք դրանից, ոչ մի բան չի փոխվելու, իսկ որտեղը ձեր երեխային հնարավոր տրավմա է ենթարկելու։ Իմ հյուրը այսօր մանկական ռեանիմատոլոգ, անեսթեզիոլոգ Մանյա Սարգսյանն է, շնորհակալություն բժշկուհի։ Շնորհակալություն։ Շարունակեք դիտել մեր հաղորդումը։ Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, եթերում բուժինֆոյի գեղեցկության գաղտնիքներն են եւ մենք գտնվում ենք ինչպես միշտ Արգինե Դավթյան էսթետիկ բժշկության կենտրոնում։ Այսօր կխոսենք կենտրոնի աշխաբան Աշխենի Զաքոյան հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կխոսենք կելոիդ սպիերի մասին։ Ես գիտեմ, որ այդ թեման շատ ակտուալ է եւ մենք ունենք շատ հաճախորդներ, ովքեր այդ խնդրով դիմում են մեզ։ Բայց մասնավորապես կխոսենք ավելի շատ կանանց վերաբերվող հետծնդաբերական կեսարյան հատումից հետո այդ տգեղ սպին, որը հետագամ ձևավորում է կելոիդ, եւ տեսնենք թե կարող ենք իրականում բուժվել, զերփազատվել այդ տգեղ սպին։ Նշեմ, որ կելոիդ սպիները դրան կարող են առաջանալ ցանկացած ծերի եւ ցանկացած տարիքի մարդկանց մոտ։ Բազմիցս նշել եմ, որ անգամ 1 տարեկանից մինչեւ 70-80 տարեկան մարդկանց մոտ բուժումներ անցկացրել եմ։ Ինչ է կատարվում, եւ որ մենք ունենում ենք ինչ որտեղ հատում, այսինքն դա կլինի վիրահատության այդ դանակ կոչված հատումը, դա կլինի ինչ որ տրավմայից, հազարումի խնդիրներից առաջացած այդ տրավմայից հետո առաջանում է մի սպի, որը որ մեր շարակցական հյուսվածքը չի կարողանում ամբողջովին վերականգնել եւ առաջանում է այնտեղ գերաճ։ Դա մինչեւ այսօր դեռ ապացուցված չէ ինչից է առաջանում եւ հիմնականում նյութափոխանակության խանգարման հետեւանք է եւ որ օրգանիզմը չի կարողանում պայքարել այդ սպիի դեմ եւ ամբողջովին լավացնել։ Այսօր ուզում եմ խոսել այն կանանց մասին, ովքեր անցել են կեսարյան հատում եւ շատ կանայք ունենք, որ թաքցնում են, անգամ լողազգեստ, այնպիսի լողազգեստ են գնում, որ ինքը ավելի բարձր լինի եւ փակ լինի, եւ նշեմ, եթե կարելի է այսօր անցկացնել, ինչու չդիմել այդ խնդրի անցկացմանը։ Լինում են տարբեր չափերի սպիներ, այսօր տեսեք, մենք ավելի մի քիչ մեծ սպի ունենք, այդ արդեն այդեղ բժշկի գործն է, բժշկի ձեռքն է, հա, ինչ չափի սպի կունենանք, ինչ ենք անում։ Շատ կանայք դիմում են, որ անցել են որոշակի հետազոտություններ, անցել են որոշակի այլ վիրահատություններ այդ սպի ընթատեղում եւ սպին ավելի մեծացել է, ավելի գերաճ է տվել։ Նշեմ, որ կելոիդ սպին չի սիրում, որ իրան կպնում են, նորից կտրում են, կտրում են եւ ինքը սկսում է կատաղել, գազազել եւ գերաճ է տալիս։ Ինչ ենք անում։ Նախ առաջինը մենք տեսնում ենք ինչ հաստություն սպի ունենք այստեղ։ Տեսեք, այստեղ ունենք սպի, որը շատ հաստություն չունի, ավելի մաշկի մակերեսին հավասար է, բայց եթե շոշափում եմ, ապա տեսնում եմ, որ ներսից, այո, ասեմ, որ կելոիդ սպին ունի այսպիսի հատկություն, ինքը ինչքան կարող է վերևից լինել, այնքան էլ մաշկի տակ է գտնվում։ Ինչ ենք անելու այս պարագայում։ Մոտավորապես տեղը շատ լավ տեղ է, որտեղ այստեղ շարակցական հյուսվածքները շատ են եւ ավելի վերականգնումը մեր ավելի լավ է գնալու, ավելի արագ է գնալու։ Այստեղ մենք ներարկելու ենք պրեպարատներ, ունենք մի 2-3 տեսակի պրեպարատ, որոնք որ ունենք հայքայիչ հատկություն եւ արագ հալացնում են։ Առաջի երկրորդ այցից հետո համարյա թե ունենում ենք լրիվ իդեալական մաշկի մակերես, հարթ մաշկի մակերես, այո։ Եվ երրորդ սպինկա, դեր սպինկա, նշեմ, որ շատ կանայք անգամ եւ որ դիմում են մեզ, այդ սպի, այդ իջեցումը իրենց համար արդեն իդեալական վիճակ է, բավարար է, եւ ունենք շատ կանայք, որոնք որ ասում են, որ մենք ուզում ենք ամբողջովին անցնի։ Այդ ժամանակ ունենք երկու պրոցեդուրա։ Դա մորֆուսն է մեր, որը որ բարձր ինտենսիվության ռադիոալիքային ճառագայթներ են, որոնք որ ամբողջովին անցկացնում են, եւ ունենք CO2 լազեր։ Այսինքն հղկումներով հետագայում այդ սպին վերացնում են։ Ես ուզում եմ ցույց տամ մեր ներարկումը, որտեղ բացարձակ անցավ է։ Իդեպ ասեմ, երկու օր առաջ ինձ մի կին էր դիմել, որը որ ուներ 8 ամսական բալիկ եւ կերակրում էր, կերակրման ընթացքում չի կարելի։ Կերակրումից հորմոնալ պրեպարատներ են եւ իհարկե կերակրման ընթացքում չի կարելի։ Կերակրումից անմիջապես հետո մենք կարող ենք արդեն պրոցեդուրան անել։ Պրոցեդուրան անցավ է, կատարում է շատ փոքրիկ ասեղի օգնությամբ։ Բժշկի առհասարակ կեսարյան հատում վիրահատությունից հետո որքան ժամանակ հետո է ձևավորվում եւ որքան հետո կարելի է արդեն միջամտություն անել սպին վերացնելու համար։ Սպին կարող է ձևավորվել մինչեւ 3 ամսվա ընթացքում եւ դրանից հետո սկսի գերաճը ավելի շատանալ կամ կանգնել այն վիճակում, որը որ առաջացել է։ Իհարկե, կյանքին վտանգ սպառնացող որևէ խնդիր չկա կելոիդի հետ կապված, բայց այնուամենայնիվ այն տգեղ է եւ մարդու կենսակերպը բարդացնող։
եթե կարելի է կան նման մեթոդ, որի արդյունքում մենք ունենանք ամբողջովին վերացում, իհարկե ինչու չանել։ Չնայած նրան, որ կարծես թե կեսարյան հատման տեղը այնպիսի տեղ է, որ միշտ փակ է, չի երևում, եւ կան շատ մարդիկ, ովքեր ավելի բաց հատվածում ունեն այդ կելոից բերը, բայց այնուամենայնիվ կնոջ հոգեհուզական վիճակի վրա շատ ազդում է, այո, այո։ Եվ իհարկե շատ ավելի հաճելի է, երբ չկա այս մեկ րոպե տևած մեր պրոցեդուրան, եւ ցավը հիմնականում չի նշվում։ Ամեն 2 անգամ ներարկումը կանեք, որից հետո արդեն կանենք CO2 լազերային նկուղ կամ ռադիոալիքային։ Ինչի համար ցավ չեմ զգում, որտեւ այդ հատվածում արդեն մերուկացված հյուսվածք է, եւ հյուսվածքը բացարձակ ցավ չի տալիս։ Շատ լավ, շնորհակալություն Բշպուի։ Դե ինձ սիրելի հեռուստադիտողներ, մենք տեսանք, թե ինչպես կարելի է վերացնել կելոից սպին, ինչպես կարելի է այն մնացորդային սպին հետագայում էլ վերացնել, եւ դուք որևէ խնդիր չեք ունենա այդ հատվածում։ Հիշեցնեմ, որ մենք գտնվում ենք Արգինե Դավթյան էսթետիկ բժշկության կենտրոնում, եւ խոսեցինք սպիերի եւ կելոից սպիերի մասին։ Եղեք առողջ եւ գեղեցիկ։ Շարունակում ենք մեր հաղորդումը մարզումներ հատվածով, որտեղ մենք մեր գործընկեր Reebok սպորտային ակումբի մասնագետների, մազիչների, մասնավորապես այսօր Վախթանգի հետ կատարելու ենք մարզումներ եւ զարգացնելու ենք մեր որովայնի մկանները։ Ողջույն Վախթան։ Բարև ձեզ։ Անկեղծ ասած, սարքից, որի մոտ հիմա նստած եք, ես մտածում եմ, որ սա կարող է ուսերի լինի, կարող է ոտքերի համար նախատեսված լինի, բայց ոչ մի կերպ չեմ կարող պատկերացնել, թե ինչպես է ազդելու որովայնի մկանների վրա։ Բացատրեմ։ Մեջք պահում ենք ձիգ, թելերից բռնվում ենք, ու կատարելու ենք որովայնային կծկում, կծկվելով դիմաց, կատարելու ենք արտաշունչ, առաջ գալուց, և դանդաղ հետ ենք վերադառնում նույն դիրքի, մաքսիմալ դիրքով ծալվում ենք առաջ, ինչքան հնարավոր է առաջ, և դանդաղ հետ ենք թողում։ Ամենակարևոր պայմաններից մեկը արագ չեն կատարում վարժությունը եւ արտաշունչը կատարում ենք ճիշտ ժամանակին։ Շարժումը սկսելու ժամանակ նաեւ կարող ենք ավելացնել քաշ, այնտեղ կա ըստ մարզվածության մակարդակի։ Ինչ որակում ունենք։ Այսինքն, որպեսզի դուք չպատկերացնեք, որ սա ընդամենը աթորն է ուղղակի ծալվում, բարձանում, այստեղ կա քաշ եւ այդ ամեն ինչը պետք է անել նաեւ ուժ գործադրելով։ Ամեն անգամ ծանրացնում ենք։ Փորձեք։ Փորձեմ, իրականում մենք բոլորս էլ գիտենք որովայնի մկանների լավ աշխատանքի անհրաժեշտության մասին։ Հա, ոտքերը ֆիքսած։ Ոտքերը ֆիքսած։ Ոտքերը ֆիքսած, փորձենք եւ կծկվում ենք։ Այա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 յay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 
Շատ լավ է։ Նանդաղ գնացին։ Իրականում շատ հաճելի է։ Շատ ավելի հետաքրքիր է, քան տանը մենք են պրես ասածը, որ անում ենք, չէ, ինչ-որ ոտքեր մտցնում է իր բազմոցի տակ կամ բազկաթորի կամ ինչ-որ մեկ են խնդրում է իր պահել։ Օրինակ, հաճո ինձ տված շարժվում եմ, ահա։ Շատ լավ վարժություն է իրականում, բայց կարելի է սա անել նաև տանը։ Ի դեպ իմ ասած տարբերակն եք առաջարկելու, թե ուրիշ վարժություն։ Ոչ, այսօր ուրիշ տարբերակ եմ առաջարկելու, որը կարողանանք կատարել և նման կլինի տվյալ վարժությանը։ Գնանք տեսնենք։ Փորձենք նույնը անել տնային պայմաններում առանց սարքավորումներ, ու իհարկե մի քիչ զիջող տարբերակ է, բայց փորձենք կատարելու ենք, պլան կա։ Աղջիկների համար նաև որ մի փոքր բարդ լինի, կարող ենք կատարել ծնկների դրված եւ արմունկները այս դիրքում։ Իսկ եթե ցանկանում ենք մի փոքր բարձրացնել վարժությունը, կարող ենք ձեռքերն էլ միացնել վարժությանը եւ ձեռքերի օգնությամբ էլ կատարել։ Իսկ տղաների համար ոտքերը ուղիղ ու նույնպես բարձրացնելու համար կարող ենք ձեռքերը միացնել վարժությանը։ Ընդամենը այսքանը։ Բայց իրականում այսքան հեշտ չի։ Ինչ խոսք այո։ Դե ինչ, հարգելի հեռուստատիտողներ, հիշեցնեմ ձեզ, որ մենք մեր գործընկերների Ռիբոք սպորտային ակումբի սպորտային մարզիչների հետ այսօր փորձեցինք զարգացնել որովայնի մկաններ, նույն ինքը պրես ասածը։ Հիշեցնեմ նաև, որ ապացուցված են բազմաթիվ աշխատանքներ, որ ֆիզիկական ծանրաբեռնվածության մարզումների ժամանակ առաջանում են էնդորֆիններ, այսինքն հաճույքի հորմոններ, այնպես որ այս ամեն ինչը կարող է եւ պետք է ձեզ հաճույք պատճառի։ Եղեք առողջ, շարունակեք դիտել մեր հաղորդումը։
Կաղնաբուժի սենյակում ամենահաճախ հնչող վեճերից մեկն է հեռացնել ատամին արթանոթային խուրցը, թե պահպանել։ Միանշանակ պացիենտները չհասկանալով, թե ինչ դեր է կատարում արթանոթային խուրցը և ընկալելով, որ հենց դրա պատճառով է մեր ատամը ցավում, կերադասում են այն հեռացնել։ Բայց եկեք այսօր վերջիվերջո հասկանանք, ինչի համար է հարկավոր արթանոթային խուրցը։ Այդ խուրցը բացի նրանից, որ մեզ ցավ է պատճառում, նաև սնուցում է մեր ատամը և պացիենտները ասած նյարդը հեռացնելու մեջ մենք միայն չենք հեռացնում նյարդը, այլ նաև հեռացնում ենք այն սնուցող անոթները, որը որ ապահում է մեր ատամի կենսունակությունը։ Խնդրեմ տեսեք, այս կարմրավուն շերտը նյարդանոթային խուրցն է, որը որ հենց սնուցում է մեր ատամի բոլոր շերտերը։ Դրա միջոցով է մեր ատամը ունենում կենսունակ գույն, դրա միջոցով է մեր ատամը նաև պահպանում իր երկարակեցությունը։ Եվ իզուր չէ, որ նյարդանոթային խուրցը հեռացրած ատամների դեպքում պացիենտները նշում են, որ այդ ատամները ժամանակից շուտ կոտրվում են։ Իսկ եթե առջևի ատամների մասին է խոսքը, ապա ժամանակ անց մենք ունենում ենք նաև էսթետիկ խնդիր, որովհետև նյարդանոթային խուրցը կորցրած, այսպես ասած, ատամը կորցնում է իր կենսական գույնը, այն դառնում է ավելի մթագնաց, դառնում է ավելի մոխրագույն և միանշանակ, եթե առջևի ատամի մասին է խոսքը, պացիենտը վաղ թե ուշ գալու է մեզ մոտ, ասելով, որ ուզում է որևիցե գեղեցիկ, էսթետիկ լուծում ստանալ։ Բժիշկները, ովքեր փորձում են պահպանել նյարդանոթային խուրցը, դա անում են միմիայն ձեր օգտին։ Այո, միգուցե այդ ընթացքը ձեզ համար այդքան էլ հաճելի չլինի, որովհետև դուք չեք ազատվում ցավից, որոշ ժամանակ ցավը ձեզ մնում է ուղեկցող։ Բայց եթե դուք հետևում եք բժշկի ճիշտ խորհուրդներին և հետևում եք ձեր զգացողություններին, ապա ամեն ինչ վերջում կարող է ավարտվել շատ ավելի լավ, քան նյարդանոթային խուրցը հեռացնելը։ Օրինակ, իմ պացիենտները գիտեն, որ եթե ես իրենց տեղյակ եմ պահում, ասում եմ, որ նյարդանոթային խուրցը շատ ավելի մոտ է գտնվում խոռոչին կարիոզ, քան մենք կուզենայինք։ Երբ որ հաճախ լինում է բուժման նպատակներով, նյարդանոթային խուրցը ինչ-որ տեղում թափանցում է կամ անգամ բացվում է։ Եվ եթե պայմանները թույլատրելի են և դա որոշում է միմիայն բժիշկը, այդ դեպքում կարելի է փորձել պահպանողական ռեժիմով պահպանել նյարդանոթային խուրցը։ Պացիենտին տեղեկացվում է, որ որոշ ժամանակ ցավը կարող է լինել, սակայն ցավը գնալով մարելու է, թուլանալու է և գալու է որոշ ժամանակ, երբ որ պացիենտը այլևս ցավ չի զգալու։ Սակայն եթե լինում են տենց դեպքեր ցավոք սրտի, պացիենտի ցավը գնալով շատ տանում է և անտանելի է դառնում, մենք իհարկե ավելի միտված ենք պացիենտի ցավը անցկացնելու և ցավոք սրտի հեռացնում ենք նյարդանոթային խուրցը։ Բանը սրան չի հասնի, եթե դուք ուղակի ժամանակ առ ժամանակ, այսինքն տարին գոնե 2 անգամ, այցելեք կանխարգելիչ այցի ձեր ատամնաբուժին։ Իսկ մենք ամեն ինչ կանենք, որ դուք լինեք առողջ։ Դե ինչ, հարգելի հեռուստատողներ, ամփոփ եմ նաև այսօրվա հաղորդումը, հիշեցնեմ, որ մեր գործընկերներն էին Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնը, որտեղ աշխատում եմ ես ու իմ գործընկերները, մեր գործընկերն է IMAS կենտրոնը, միակ ռոբոտացված վիրաբուժական կենտրոնը, որտեղ հաշված ժամերի ընթացքում կվերականգնեն ձեր մազերը, մեր գործընկերը Bonfarm ընկերությունն է իր նյարդերը հանգստացնող non-stress միջոցով, որը ձեռբերելու համար կարող եք զանգալ նշված հեռախոս համարով, հիշեցնեմ նաև, որ իմ անձնական կոնսուլտացիաների համար կարող եք զանգալ նշված հեռախոս համարով, կարող եք գտնել մեզ Facebook-ում, ուղղել ձեր հարցերը և հիշել ամենակարևորը, մենք աշխատում ենք ձեզ համար, կհանդիպենք։